ևս մեկ անգամ պետք է սթափվել ու շատ կոնկրետ մտածել դրա մասին ու գնալ աղոթել։ Вызов небесам, вызов всему. Нормально же, говорят, теперь просто отца меня попишу. Ундах кирпарнер мы тазецинг. Стрима оригинал остался. Պաստորեն սերը կար փոխադարձ։ Իմ համար արդեն այդ ֆանտաստիկ ժանրի ֆիլմը դարել էր սարսափ։ Սրա մասին է ֆիլմը։ Ես ոգևորված էի մեր առած նախկին գործով։ Բայց քանի որ շարունակություն չունեցավ, ինքը ընդամենը մեկ անգամ կարողացանք խաղալ, այն որ ինչ-որ ավելի էր երում մեր մեջ ամեն ինչ, որոշեցինք մենք էլի ինչ-որ մի բան անել։ Ես երկար փնտրում էի սցենար, թե ինչի հիման վրա կարելի անել, հաճախ կանգնում էի համաշխարհային դրամատուրգիայի կամ վեպերի, չգիտեմ, Դոն Քիշոտեի մտածում եւ այլն եւ այլն եւ այլն, ամենայնիվ Արշոյի հետ, Արշալուի Սարսունյանի հետ կանգնեցինք այս գործի վրա, Մուշեղ Իշխանի մեռնելը որքան դժվար է ստեղծագործության վրա։ Լավ գործ էր, հյութեղ էր, արվեստական, բովանդակային իմաստով ամենա տարբեր թեմաներ էր արծարծում և հնարություն էր տալիս մյուզիկլային մտածողության։ Վերցրեցինք սյուժետային այդ գիծը, որ ընդհանրապես հայի ուղեղը ուրիշի մեջ։ Ես սրա շուրջ կառուցվեց մի նոր բոլորովին հաստորեն սյուժե և նոր զարգացում ունեցավ։ Զարմանալի օրը ես որոշեցի, որ ես էլ կգրեմ երաժշտությունը։ Շատ բաներ Արշոն վերապահումներ ունենում, որովհետև ակորդներով փորձում էի երգելով մեղեդային գիծը ներկայացնել։ Ուպ, մեկ էլ հրավիրեց ինձ Չարբախ։ Գնում եմ, որ ինքը ինչ-որ բաներ մտածել արդեն Նաբրոսկե կարելը։ Երկրորդ հարկում մի հատ դաշնամուր ուներ, գարեջրի շշեր, բան ասես մի հատ շատ արվեստի մտնելորդ էր, շատ արվեստոտ մտնելորդ էր, էլի։ Ես էլ նես տրամադրված գնացել եմ, որ առաջին արդեն գործը պաստորեն պատրաստ եմ, ենք գնում ենք լսելու և տենց Փարաֆերա փիրա փարաֆարա փա փիուդը որա բի բորա փա բի բա փինա փիուա փամպի գնաց բաներ ելնում թե ինչ ես չեմ կարողանում պատկերացնել իրան ինքը թեման է երկում ինձ համար ինչ որ ակորդներ պահելով դա ինձ համար ու հասկացա որ ես շնորհ բանա արդեն մի քանի ամիս անցել էր Արամը եկավ ասեց դու գիտես գործ ունենք անելու ասի ի՞նչ գործ ասեց մի խոսքով նոր օպերա ենք սկսում ինձ այդ հարցում շատ օգնել է մի քիչ ասենց ասած սպանել դու խատվել նաև Արմենը Սուքիասյան եղբայրս այդտեղ կարևորը ոգևորելն էր կարևորը որ ինքը շահանակեր գրել ինքը շատ լուրջ երաժիշտ է, ով հետագայում նաև հանդիսացավ ընդհանուր պրոյեկտի երաժշտական պրոդյուսերը, ստուդիայում ձայնագրություններ, վոկալիստների, նվագախմբի։ Ես շատ ուրախացա, որ նման առաջարկեցավ, ճիշտ ասած, որտեղ ես ավելի այդ պրոցեսը շատ սիրում եմ, որ ինչ-որ մի բանի վրա աշխատում ես, արդյունք ես ուզում ստանաս։
ոչ մեռած եմ, ոչ կենդանի, ոչ մարմին եմ եմ, ոչ օգի, ոչ երկրում եմ, ոչ երկնքում։ Ճիշտ ասած, կաստինգի խնդիր չեղը, որտեվ գործա նույնիսկ լեհում վիճակում, գիտեի, որ ընկերս, այսինքն Արամը ուզում ա, որ ես հետ գրեի մեջ երգում։ Դասախոսը նա կդառնա, մեզ եմ գործել, կրվանել այն կբանա։ Արման Էլբերտը այն գործը, որը որ երգում է Արիան, իր գործը, դա բացառիկ կատարում եմ ես համարում։ Բայց ինձ ոնց խաբեմ, և ես ինչպես ապրեմ։ Անահիտ Շարյան, ում ձայնի տեմբրի քաղցրությունը, այսպես ասեմ, ինձ հետաքրքիր էր։ Տեսա քեզ որպես օտար, յա իզվինյայս։ Շատ դժվար է եղել իմ ձայնագրվել։ Կատարյալ ու հիմնավոր մեռնի պիտի մահճանա։ Ես էլ երկում եի չափազանց, ուրեմն բան, խարակտերային, էլի, այսպես։ Այնքան ինքը թատերական մտածողություն ունի Արամը, որ ինքը այնքան գունավոր էր գրում այդ երաժշտությունը։ Դե այդ մարդը նախադրամադրված միջասկզբից ես չէի պատկերացնում, որ ես ֆիլմա դառնալու, ու մենք բոլորս իրան մոտենում ենք այնպես, որ ինքը լսելու տարբերակով արդեն լիարժեք մարդու մոտ պատկերացում ստեղծվի։ Արշալույսը դիտում էր սա բացառապես որպես կին, և ոչ թե ինձ օպերա, իր այսպես կառուցվածքային և այլն և այլն, ու մեր կռիվը հաճախ լինում էր, եթե հիմա մենք ռոք ենք, օպերա ենք նկարում, հա, էկրանավորում, թե կինո ենք նկարում։ Սա պետք է չլինի երաժշտական ֆիլմ, այսինքն չպետք է նկարվի երաժշտական ֆիլմի կանոնները, որովհետև հենց մենք անցնենք երաժշտական ֆիլմի կանոնների մեջ, մտնենք, մենք ուղղակի կկրվենք։ Կոմպրոմիսների ենք գնացել, մենք վիճել ենք, մենք ուվերտյուրա և ֆինալը մեր հիմնական գլոբալ խնդիրն էր։ Ես ինչ չեմ ների, գիտեք, այդ հանճարեղ ուվերտյուրա էր գրել Արամը, այն ինչ-որ ֆիլմում չկա։ Ուվերտյուրայի մասով շատ սուր էի տանում, որտեղ նա արդեն կոնկրետ երաժշտության հետ կապված խնդիր էր։ Ինձ թվում է Արամի համար էլ էր դժվար այդ նժարների մեջ, այն իմաստով, որ նախ ինքը այս դեպքում լիբրետիստն էր, չէ, համսցենարիստը համ կոմպոզիտորը։ Այդ ես եմ մեղավոր, որ ուվերտյուրան չմտավ ֆիլմի մեջ։ Եվ վերջում ընտրվեց այն, ինչ որ այսօր մենք տեսնում ենք ֆիլմում։ Բարև հերոս, ինձ շտապ կապ իրադապան կա, չզանգեցիր, դես ինչ եմ կանում։ Ու երբ որ մենք պետք է արդեն սկսենք պրոցեսը ու պետք էին մարդիկ, որ համալրեին մեր շարքերը, այսինքն ձևավորվեր թիմը, մենք միանգամից հասկացել ենք, որ այդ մարդիկ, եթե լինեն նորմալ մարդիկ, ուրեմն անիմաստ էր, իրանց ճանապարհ չեն գնա։ Այսինքն պետք էին աննորմալներ։ Ինքը այնքան անհայտներով էր, այնքան X-եր կար այս ֆիլմի մեջ, որ ես ստիպված ռասկադրովկան արեցի դերասանների կոնկրետ ֆոտոներով, կոնկրետ գրիմներով, կոնկրետ հագուստներով։ Ես նույնիսկ ասում եմ, Արմեն ջան, լավ, այդքան միտ, ասում եմ։ Այնտեղ երկու հրեշտակապետեր են, Գաբրիելն ու Միքայելը, Միքայելին գրքային մտածելակերպով արեցի։ Եվ կատարվածի կտամ ես պատասխան։ Գաբրիել հրեշտակապետի շորը, չէ։ Ինքը թվում է, թե երբ որ ընդհանուր պլանի մեջ ես նայում, դե թվում է, թե բայց գիտեք ինչ աշխատանք է կատարված այդ շորի վրա։ Հագուստների վրա ես աշխարի բոլոր կրոնական հավատքների սիմվոլներ դրեցի։ Այսինքն իմացող մարդը հասկանում է, որ պատահական նկարչություն չի սա,
եւ պատական մոտեցում չի ուսումնասիրված էր։ Սկսվեց քաստինգը, շատ շատերն են հրավիրվել եւ ընտրվել են բնականաբար այն, ով որ այսօր խաղում է ֆիլմում։ Չէի սպասում, որ ես կանցնեի քաստինգը, բայց Արամը ասես չէ, չէ, դու իսկական դու այդ դերում ես, քոն է այդ դերը։ Եվ հիշում եմ, որ ռեժիսորը ինձ էլ ասում էր, դու երգի, բարձր երգի, ոնց դու կերգես հիմա այդ երգը։ Ես լսում եմ քո բողոքը, քո շումից չող կանչը։ Սկզբից անակնկալ էր, այսպես ասած, բայց հետաքրքիր էր որպես փորձ։ Երբ որ ինձ ասեցին ինչի մասին է խոսքը, ընկերուհին ես լինելու, սիրո կտոր կա եւ այլն, նախ ինքն էլ էր սպասում այդ սիրային կտորը, որ պիտի լինի, նույնպես ես եմ սպասում, երկուսս էլ անհանգիստ ենք։ Կան մարդիկ, ովքեր որ քեզ հարազատ են, եւ կան մարդիկ, ովքեր որ ուղղակի չի ստացվում, իմ բախտը տվյալ դեպքում բերեց եւ Արման ինձ հարազատ, հոգի հարազատ մարդ անձնավորություն դուրս եկավ։ Լավ ոնցավ, նորմալ էր։ Նու պարզ է, կաշկանդված էին, ամեն դեպքում։ Շատ հակված էինք, որ լինեն բոլորը այն մարդիկ, ովքեր որ երգել են։ Ոչ, սրբերն իմ սորավոր են։ Ինձ էլի առաջարկներ եղել էր, որ ինչ-որ մի տեղ կա կարող բան, ես կատեգորիկ էի, իսկ ես մի դեպքում մեջս կար, ասենք, կուզենայի, եթե վստահ լինեի, որ կարողանամ, կփորձեի։ Ճիշտ ասած, դաժե փորձեր եղավ, մի երկու փորձեր եղավ, զգացի, որ չեմ կարողանալու, խանգարելու եմ իրանց աշխատանքին։ Հերոսում են, քոնոք սիրեն, իմ սրբել, ոչ, սրբել իմ սորավոր է, ամբավչուն են, համարձակ չեն, մենք իրար հետ հենց առաջի օրից ծնված օր, երբ որ կերպարը սկսում էր ծնվել, հա, հենց առաջի օրից մենք իրար հետ լեզու գտանք շատ, Ջեյմսի հետ, Արամյան, չգիտեմ ինչքանով է սա կարելի ասել դրա մասին, թե չէ, ինչքանով կարելի անկեղծ խոսել դրա մասին, մենք նույնն էինք համարյաթ այս կերպ, ես ու Ջեյմս Արամյան։ Աստված իմ դրցյալ անկայան, դրցյալ դափարական անծանոթ ճամփա։ Մեծ այրանը հատակված, մեծ մայրը հատակված, ով որ իմ երկացի վրա խաղացել էր, դու շատ եք ավել Դերաստանի խաղը, դրա համար մի մոմենտ ես նույնիսկ իրեն նայելուց մոռացել էի, որ ինչ շիտակ, որ ինքը խաղում է իմ երկացնա, որ դու շատ բնական էր։ Լեզուս շորնակ, որ չս է հի, ինչը կարծում եմ ճիշտ արեցի, որ չխաղացի, որտեղ համկամ կարող է իր դրական կոմերն ունենալ, բայց ես ակնա կողում եմ, չեմ ափսոսում։ Քանզի ասված է մի դատիշ, ող չդատվես, ինչու դատենք։ Մենք փորձել ենք նրա մեջ չտեսնել միայն հոգեարի կերպարը եւ այսպես վտանգավոր, չէ, շատ երբեմն հումորով, երբեմն այնպես ինչպեսին, որ տեսնում ենք ֆիլմում։ Բախտավոր աստղի տակ ես մեռել։ Դեմդ 6-8 կտոր կա, եթե հիշում եք։ Այսինքն պետք է ստանային գենզենը, որ այդ թվերին հիմնականում ինչ զեներով, որ երգում էին այդ երաժշտության մեջ երգողները, կիսալացակումած մորքուրի ձեն։ Ես ամեն ինչ անում էի, որ այդ կտորը հանգարց Արամ էլ ինչ չասիլի փորձի, դու էլի մինձ այդ խաղ այդ կտորը երգի, այսինքն տենց ստիպվեց, բայց
զանգարեցին, հրավիրեցին կինո պրոբայի։ Ինք գնացի, ասի դարձած եմ, «Здравствуйте, я пришёл», ասել, «О, врач», սցենարի։ Խիստ կարևոր մեր այս գործում, հայտնագործում։ Բանով կապեցին, կանգնեցի, սկսեցին բան, շուր, զնագնդիկ սկսեցին խաղալ, «Я был чучело», մարդիկ զնագնդիկ էին խաղում, սկսեցին շփոթել բան։ Ինչ շատ վախեցնում էր աղի հանքի լիֆտը։ Այդ ինչ այդ ահավոր բան է, ես բռնում եմ մեր։ Շատ սովորեց հենց իջնում էի, արագի մեջ պարկում քնում էի, բոլոր փորձությունները, տրյուկերը արագի մեջ անցնում էր։ Այս ֆիլմում ուրեմն դուք տեսնում եք տաղանդավոր թե ստեղծագործական կազմը եւ թե կատարողական կազմը դերասանների։ Շատ հետաքրքիր նաև Սուրեն Թաթևոսյանի մուտքը, ով բեմադրող օպերատորներ եւ բարձր պրոֆեսիոնալ մարդ, էլի երիտասարդ, բայց արդեն կինո լուրջ փորձ ունեցող։ Եկեք։ Այդ միատ այդ գիշերային նկարահանման համար 10 տոննա ջուր ենք օգտագործել։ Գոտակվեց ու վերջն հնչեց։ Այդքան մարդ, այդքան, գիտեք ինչ դաժան է այդ։ Եվ որ զգում ես, որ այս մարդիկ արդեն որ երրորդ դուբլը նկարում ես, մարդիկ անձրևի տակ, թաց։ Գնացել հասել ենք Արզնիում, ձորի մեջ, այդ կառույցը որ կա։ Մենք սկսել ենք ցերեկային ռեժիմով նկարել, հույս ունենալով, որ կվերջացնենք։ Առաջինը, որ արեցինք այն լույսի տակ, որ հլա հնարավոր էր նկարել։ Դողեք նգակ, միակ, հերթով, մեկնու մեկը տեկեք, որը որ պաս մոտականում։ Ինչ-որ միատ շատ կոնքրետ պարձ բան չենք հաշպարկել, են տեղը, որտեմ են գտնվում էինք, ինքը շատ կոնքրետ ձորի մեջ էր, արևը շատ առագ էր անցնում այդ մասից, ու երկու ժամ հետո ռեժիմը փոխվեց, այսինքն են ինչքան որ արել էինք, ինչքան որ նկարել ենք, համարյա ամբողջ կտորը նկարել ենք, շատ քիչ էր մնացել, կիսատ մնացել։ Երկար ժամանակ ունենք, այսինքն մենք ստենք ու դինք ու դինք Դե արդեն Արամը ինչպես միշտ ասեց, քանի կիլո ներք պետք է էլի կսես վրեն, ասեցի կապ չունենք, անենք այդ ամեն ինչը։ Այդ դժողքի կետոր են կրակների մեջ են շենքը, որ վառվում է, բան այդ։ Մենք այդ երկու անգամ ենք նկարել։ Իմ մոտ սարսապ, իմ համար արդեն այդ ֆանտաստիկ ժանրի ֆիլմը դարել էր սարսապ։ Արամը ուզում էր, որ երկնքի տեսարանները սկզբնական վիճակում նկարեինք երկրի վրա, ինչ-որ տարածքներ գտնեինք, թեկուզ բնության մեջ ուտեղ նկարեինք, Արշոյի հետ մի քիչ բունտ արեցինք, ասացինք, որ այդ չի լինի երկինք, այդ կլինի նորից երկիրը։ Եվ եկան են եզրակացության, որ այն ինչ-որ դրված է խնդիր, դա կարելի նկարահանել ինկրուստ պավիլյոնում։
Հիմա մենք չունենք այդ ժամանակ հատկապես Հայաստանում չկար եւ այն ծավալ ինչ որ մեզ պետք էր։ Ուրեմն որոշեցինք որ անպայման պետք է վերցնենք Հոլիվուդի այն նույն ինկրուստներից, որը որ նկարվել էին, ուրեմն ծովահենները Կարիբյան ծովի եւ ինձ նամակ եկավ, ասեք ասում եմ թե հայրը դա ինչ է կտեղ նկարում, որ այսքան ինկրուստ է կուզում, ասում ենք այդտեղ նկարել ենք 300 սպարտացի, այդքան չենք օգտագործել։ Հետո հասկացանք, որ ասում եմ, վերևոր ենք արել։ Մի խոսքով փոթի նավահանգիստով եւ այլ եւ այլ, այսպես եկավ Տեխասը, այդ մեր ուզած կտորը։ Մենք ուզում ենք ֆանտաստիկ ժանրի ֆիլմ ստեղծենք։ Հայրը մեր, մոր երկինքն ասես։ Շատ սիրուն էր, եթե կնայեք կադրերը տեսնեք իրանք ինչեր են անում օդի մեջ, էլի ոնց են այդ գայն, չգիտեմ, թռիչքներ, բաներ, հեշտակների, որոնք մենք հնարում էինք։ Պետք էր թռնել, ուրեմն պետք էր թռնել։ Ուրիշ տարբերակ չկա, չկան, ասենք են համապատասխան տեխնիկական միջոցները, որով կարելի է թռնել ճիշտ, ու չջարդվել։ Ասում ենք Արշո Դումի արա, Կասկազյոր բերենք, թող թռնի, թող ընգնի, ասում ենք չէ, ես պետի փորձեմ։ Ես կողը ջարդեցի, քիթը ջարդեցի։ Մենք փնտրում ենք նաև գրաֆիստի, ու պիտի աշխատեր դրա վրա։ Շատերին ենք դիմել, շատերին ենք առաջարկել։ Փառք ու պատիվ Անդորանիկին, Թորոսյան, որ հանձն առավ ես։ Որտեվ շուրջ 40% ֆիլմի գրաֆիկա է։ Երկչափ, երաչափ, այս գրաֆիկա է։ Սկզբից զուտ օգնելու, ասենք, տարբերակով ու տենց ոնց որ կամաց-կամաց հայտ եկավ այն փաստը, որ իրանց պետք է գրաֆիկա, մենք էլ անում ենք գրաֆիկա, բա ինչ եք անում, ոնց եք անում, եա տեսնենք եւ այլն եւ այլն, ու ինքը արդեն ընթացք ստացավ։ Ես ուզում եմ ասեմ շատ ապրի արամը, որտեղ է ծավալուն, իսկականից ծավալուն աշխատանքեր ու իր ավարտին հասցվեց։ Ես մի թեսկ կա, չէ, ասում են կադրերը որոշում են ամեն ինչ։ Բարեբախտաբար մեր կադրը իսկապես լավն է։ Մենք իրար գտել ենք, մենք իրար շատ ավելի լավ ենք ճանաչել բոլորը։ Այս ֆիլմը ինչ որ իմ համար մի գեղեցիկ մի նորություն էր ու մեկ է ինձ ասես նորովի մի հատ սարքնացրեց։ Շատ հետաքրքիր, ոչ նման, ասենք, ինչ որ ուրիշ բանի։ Եթե սիրում ես գործդ շատ, ամեն ինչ իր հերթին լինում է։ Այդ պրոցեսը մեզ ապրացնում էր, սեր կար, կյանք կար մեջը, լավ էր։ Որպես երևույթ, ինքը կարևոր բան է հայկական իրականության մեջ, թե կինո իրականության, թե երաժշտական։ Արշուն ինձ թվում է
այս գործից հետո հիմա էլ ոչ մի կենթանի հեղինակի գործ չի բեմադրի, էլի, որտեղ դա ծանր բանա հեղինակի գոյությունը նկարահանման հրապարակում կամ, ինչ գիտեմ, թատերական բեմում։ Ինձ համար շատ երկար այս տարիներն ու ամիսներն ու շաբաթները դա իմ կենսագրությունն է, իմ ես ինչ-որ մեղա ես մեզիդ բարերարության, անարգս մեղա, մեղա շնորիտ երախտիքներին, արդարև մեղա, հայտնապես մեղա, մեղա, որ կյանքի դրուժա եղա, իսկ և իսկ մեղա, մեղա խոսքերը տարհամարելով չարաչար մեղա, մեղա, որ այսպես նորացա բոլոր երախտիքներդ, վերստին, վերստին մեղա։